Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարկոն նախագահ, հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ։ Ելույթի շրջանակներում կներկայացեմ մարդու իրավունքների պաշտպանության բնագավառի կատարելագործման իմ տեսքանը։ Ինչ որ առումով այն կարող է հավակնոտ թվալ, որոշ դեպքերում բարդ իրականանալի, բայց ցկտելու եմ գիտելիքներից եւ հմտություններից ամբողջ ծավալ, ինչպես նաեւ իմ կերպարը ամբողջությամբ ծառայեցնել նշված նպատակի իրականացմանը։ Երբ ինքս էի մտածում այն մասին, թե կարող եմ արդյոք անցնել այս առաքելությունը, սկսեցի վերլուծել այն արժեքները, որ ես եմ կրում։ Դրանք ինձ ուղեկցել են մանկությունից, ստացածս դասերակության շնորհիվ եւ երբևէ չեմ դավաճանել այդ սկզբունքներին։ Այն է մարդասիրություն, կարեկցանք մարդկանց ու նրանց ճակատագրերի հանդեպ, ազնվություն, արդարություն եւ գիտելիքի հանդեպ անսահման հավատ։ Ինչն է ընկած մարդու իրավունքների պաշտպանության ամբողջ կոնցեպտի հիմքում։ Արժանապատվության եւ հանդուրժողականության գաղափարները։ Ընդ որում դրանք ենթադրում են այս բնագավառում քաղաքականացվածության լիակատար բացառում։ Ես հատուկ ուզում եմ շեշտադրել նշված ամբիոնից, որ մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը քաղաքական չէ եւ վերջինիս ընտրության ու պաշտոնավարման ընթացքն էլ չեն կարող լինել այդպիսին։ Դա են պահանջում նաեւ օմբուդսմենին վերաբերելի բոլոր միջազգային չափանիշները։ Մարդու իրավունքների պաշտպանը ընդդիմադիր կամ իշխանական քաղաքական գործիչ չէ, եւ ես իմ ամբողջ գործունեությունն ու այդ ընթացքում իմ կողմից տարածվող ամբողջ խոսույթը կառուցելու եմ հենց այդ գաղափարը նկատի ունենալով։ Անելու եմ առավելագույնը մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը քաղաքականացվածությունից լիակատար ձեռք պահելու նպատակով։ Ես պատրաստ եմ եւ ցկտելու եմ դառնալու կամուրջ արային հանդուրժողականության եւ համերաշխության հասնելու ճանապարհին, անմասն պահելով մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը որևէ տեսակի քաղաքական շահարկումներից։ Իմ առաջնահերթ նպատակը նշված ոլորտում համարում եմ հանրային հանդուրժողականության մթնոլորտում մարդու արժանապատվության եւ մարդու իրավունքների նկատմամբ հարգանքի պատշաճ մթնոլորտի ձևավորումը, բնականաբար իշխանությունների բաժանման եւ հավասարաշրջման սկզբունքը նկատի ունենալով։ Մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում իմ հիմնական գործիքը բնականաբար չեմ համարում քննադատական հայտարարությունն այլ անելը բացառապես, թեև սա եւս շատ կարեւոր գործիք է։ Լայն ծավալով օգտվելու եմ միջազգային պրակտիկայում շատ լայն տարածում ունեցող երկու այլ կարեւոր գործառույթներից՝ հանրության եւ պետական մարմինների ու պաշտոնատար անձանց միջև հաշտարարության, ինչպես նաեւ կրթության միջոցով մարդու իրավունքների պաշտպանության բնագավառը կատարելագործելու գործիքներից։ Բոլորիս առաջնահերթ նպատակը, կարծում եմ, պետք է լինի ոչ թե մեղավորներ եւ պատասխանատուներ փնտրելը, այլ ազնվորեն մեր խնդիրներին նայելը եւ համատեղ ուժերով այդ խնդիրներին լուծումներ գտնելը փոխադարձ հարգանքի եւ համագործակցության մթնոլորտում։ Կարծում եմ, որ ցանկացած այլ ճանապարհ մեզ կարող է տանել ինքնաոչնչացման եւ ինքնակործանման հանգրվանին։ Եվ հենց այս համատեքստում էլ հիմա կփորձեմ ներկայացնել մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերելի մի քանի բնագավառներում ինձ համար առաջնահերթ համարվող ուղությունները եւ դրանց վերաբերյալ իմ կողմից առաջարկվող հնարավոր գործիքները, բնականաբար նկատի ունելով նաեւ այսօրվա մեր ձևաչափը քննարկման։ Առաջնահերթ խնդիրը, որը հատուկ ուզում եմ բարձրացնել այս ամբիոնից, Արցախի խնդրի արդյունքում մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում առաջացած տարատեսակ խնդիրներն են՝ հումանիտար տարբեր հարցերը, որոնք, կարծում եմ, պետք է գտնվեն ոչ միայն բոլորիս ուշադրության կենտրոնում, այլ պետք է համատեղ ջանքերով մենք փորձենք այս բոլոր հարցերին գտնել լուծումներ։ Մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում ընտրվելու պարագայում ես պատրաստվում եմ օգտագործել իմ ունեցած հնարավոր ամբողջ գործիքակազմը, համագործակցելով պետական բոլոր մարմինների,
բոլոր ուժերի, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, իմ միջազգային գործընկերների, այդ թվում որոշ դեպքերում իմ անձնական կապերը օգտագործելով, նշված խնդրի արդյունքում առաջացած մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում խնդիրներ լուծելու նպատակով. Բնականաբար անչափ կարևորում եմ այս ոլորտում փաստահավաք աշխատանքի իրականացումը եւ մեր հայրենակիցներին ցանկացած տեսակի աջակցության տրամադրումը, որը իրականում բացառիկ կարևորություն ունի մեզ համար այս փուլում։ Իսկ սկզբանե նշեցի, որ շատ կարևորում եմ հանրային հանդուրժողականության եւ համերաշխության մթնոլորտի ձևավորումը, քանի որ վստահեցնում եմ, որ անհնար է ունենալ մարդու իրավունքների պաշտպանության բավարար միջավայր առանց նշված մթնոլորտը ձևավորելու։ Ես այս պահին հնարավորություն չունեմ շատ մանրամասն խոսելու պատճառների մասին, բայց այդ պատճառները շատ վաղուց արդեն իրենց հիմքերը գտել են միջազգային պրակտիկայում, մեր համաշխարհային պատմության համատեքստում, եւ դա է պատճառը, որ սա է ընկած հիմա մարդու իրավունքների պաշտպանության կոնցեպտի հիմքում։ Մենք ցավոք սրտի այս տեսանկյունից ունենք ծայրահեղ բացասական միջավայր, եւ դա չի վերաբերում բացառապես քաղաքական համակարգին, ես անընդհատ եմ սա շեշտադրում, թե իմ կրթական գործունեության շրջանակներում, թե մասնագիտական այլ իմ գործունեությունը նկատի ունենալով, սա վերաբերում է ընդհանրապես մեր բոլոր միջավայրերին եւ բոլոր համակարգերին, սկսած երեխաների միջավայրից, ավարտած շատ ավելի բարձր իրավական, քաղաքական մշակույթի համատեքստում եւ այլն։ Մենք անընդհատ գործունենք թիրախավորման, ընդ որում տարբեր հիմքերով, խոսքը բացառապես քաղաքական կամ նմանատիպ այլ թիրախավորման մասին չէ, գրեթե բոլոր հիմքերով, մեզ մոտ շատ մեծ տարածում ունի անձանց թիրախավորումը, ապելության խոսքը, որը ծայրահեղ մեծ եւ լայն տարածում ստացել մեր հասարակությունում, բռնության քարոզը եւ այլն եւ այլն։ Սրանք ամենակարևոր բացասական երևույթներն են, որոնց դեմ, չասեմ պայքարել, չեմ սիրում այդ բառը, համենայն դեպս բոլորիս համատեղ ուժերով անհրաժեշտ է մեծ աշխատանք տանել։ Այս տանկյունից կարևորում եմ խոսքի ազատության իրավունքին վերաբերելի պաշտպանության ամբողջ գործիքակազմը, արձանագրելով, որ այո, խոսքի ազատության իրավունքը կարևորագույն հիմնական իրավունքներից է, առանց որի անհնար է պատկերացնել որևէ ժողովրդավարական հասարակություն, միևնույն ժամանակ անհնար է պատկերացնել առանց խոսքի ազատության իրավունքի սահմանները հարգելու որևէ ժողովրդավարական հասարակություն, հետևաբար շատ կարևոր է դարձյալ, որպեսզի մենք բոլորս համատեղ ուժերով կարողանանք ձևավորել այնպիսի միջավայր, որտեղ հարգվում է ինչպես խոսքի ազատության իրավունքը, այնպես էլ հստակորեն հարգվում են խոսքի ազատության իրավունքի սահմանները։ Երբ ես խոսում էի ատելության խոսքի, բռնության քարոզի եւ այլ վերաբերյալ, ամենակարևոր արձանագրումը, որ պետք է անեմ, այն է, որ շատ կարևոր է, թե մեզանից յուրաքանչյուրը ընդհանրապես ինչ խոսույթ է տարածում։ Դա վերաբերում է ինչպես հանրային պաշտոնյաներին, բնականաբար, վերաբերում է իմ կարծիքով շատ բարձր ձևաչափով վերաբերում է ուսումնական, գիտակցական գործառույթներ իրականացնող անձանց, որովհետև մեզանից յուրաքանչյուրիս կողմից տարածվող խոսույթը չափազանց կարևոր նշանակություն է ունենում ընդհանուր մթնոլորտի, բայց ոչ միայն դրա, այլ նաև մեր երեխաների դաստիարակության, հետագա միջավայրի ձևավորման եւ այլնի տեսանկյունից։ Եվ այս առումով ես պատասխանում եմ լուրջ համագործակցային մթնոլորտում քայլեր ձեռնարկել, ինչպես մեր պետական մարմինների, հանրային ծառայողների, քաղաքական տարբեր ուժերի, զանգվածային լրատվության միջոցների հետ, այնպիսի մշակույթ ձևավորելու համար, որը մեզ հնարավորություն կտա համերաշխության միջավայրում ունենալ խոսքի ազատության սահմանների վերաբերյալ ժամանակակից չափանիշներին համապատասխանող, ընդ որում ոչ միայն իրավական, այլ նաև էթիկական չափանիշներին համապատասխանող բավարար միջավայր։ Ես այստեղ կուզենամ հատուկ արձանագրել, որ չափազանց կարևոր եմ աշխատանքը հատկապես ուսումնական, գիտակրթական գործունեություն իրականացնող եւ այս ոլորտի քաղաքականությունը մտակող մեր գործընկերների հետ,
քանի որ գտնում եմ, որ հանրային ծառայողներին համահավասար այս հաստատությունները եւս պետք է ունենան այդ գործառույթներն իրականացնող անձանց համար, մասնարապես կլինեն դասախոսներ, ուսուցիչներ եւ այլն էթիկայի բավարար կանոններ, եւ դրանք հնարավորություն կտան պահպանելու այն սահմանները, որի վերաբերյալ խոսում էինք։ Ես վերջերս բազմից եմ խոսել դարձյալ օրինակ ընդհանուր սոցիալական դաշտում, նաև դա տարածված է զանգվածային լրատվության միջոցներում բևեռացման մասին, ընդ որում նորից եմ ուզում շեշտադրել, խոսքը միայն քաղաքական բևեռացման մասին չէ, խոսքը ընդհանուր բևեռացման մասին է, որի առությամբ եւս անհրաժեշտ է պատշաճ եւ բավարար քայլեր ձեռնարկել։ Կարևոր բնագավառը նաև ազատության իրավունքի սահմանափակումը վերաբերելի բնագավառը, մասնավորապես այն կարևոր հանգամանքը, որ ազատության իրավունքի սահմանափակման բոլոր դեպքերը Հայաստանի Հանրապետությունում պետք է լիովին համապատասխանեն վերջինիս առնչությամբ իրավաչափության չափանիշներին եւ նաեւ այն բոլոր միջազգային ստանդարտներին, որոնք այս առնչությամբ միջազգային պրակտիկան է ամրագրում։ Թեև մի գուցե մենք որոշակի առաջընթաց մի գուցե արձանագրել ենք, օրինակ, կալանքների համար նախատեսված հիմքերի պահպանման, ազատության իրավունքի սահմանափակման եւ այլ դեպքերի առնչությամբ, սակայն ակնհայտ է, որ այս առումով դեռ անելիք միանշանակ է, որ ունենք, եւ պետք է աշխատենք այս ստանդարտները, այս չափանիշները եւ անընդհատ կատարելագործելու այդ պրակտիկան կատարելագործելու ուղղությամբ։ Շատ կարևոր է ընտրողական կալանքների բացառման այդ հանգամանքի երաշխավորումը մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում, անհամաչափուժի կիրառումը, դարձյալ ես ի սկզբանե նշեցի, որ սրանք խնդիրներ են, որոնց պարագայում մենք ոչ թե պետք է առաջնահերթ փորձենք մեղավորներ կամ պատասխանատուներ գտնել, այլ պետք է պարզապես ազնվորեն նայենք մեր խնդիրներին եւ փորձենք համատեղ ուժերով հասկանալ, թե ինչպես է հնարավոր լուծել այս խնդիրները։ Նույնը կարող է վերաբերել խոշտանգումների, այլ անմարդկային կամ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի եւ այն վերաբերելի եւ այլ վերաբերելի նման հարցերին պրակտիկաներին, որոնց բացառումը բացառիկ անհրաժեշտություն է մեր միջավայրում։ Ըստ էության շատ կարևոր է մի հստակ արձանագրում անել քաղաքական իրավունքների առնչությամբ, քանի որ վերջերս նաև անընդհատ է, հա, այս հարցը շեշտադրվում, մասնավորապես օրինակ քաղ բանտարկյալների առկայության եւ այլնի առնչությամբ։ Ճիշտ է, մենք անընդհատ մեջբերում ենք տարբեր միջազգային զեկույցներ, որտեղ արձանագրվում է, որ Հայաստանում քաղ բանտարկյալների առնչությամբ հաստատված տվյալներ չկան, սակայն կարևորում եմ մի կարևոր հանգամանքի ընդգծում այս համատեքստում։ Այո, անձի կողմից բացառապես քաղաքական գործունեությամբ զբաղվելը եւ որևէ արարքի համար պատասխանատվության ենթարկվելը դեռևս չի նշանակում անձին քաղ բանտարկյալ համարելու հիմք, եւ հակառակը չի կարող լինել մի իրավիճակ, երբ անձը պատասխանատվության ենթարկվի բացառապես նրա համար, որ ինքը զբաղվում է քաղաքական գործունեությամբ։ Հետևաբար մեր պետության տեսանկյունից էլ անչափ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ձևավորել այնպիսի միջավայր, որտեղ հավասար հանգամանքների պարագայում, հավասար արձագանքի են արժանանում բոլոր ոչ իրավաչափ երևույթները, հստակ արձանագրելով, որ ցանկացած ոչ իրավաչափ երևույթ, անկախ նրանից, թե ում կողմից է վերջինս իրականացված, ինչ հայացքներ կրող անձի եւ այլն, պետք է արժանանա բացասական վերաբերմունքի։ Չափազանց կարևոր է, միգուցե շատ ուղղակիորեն չի վերաբերում այս ոլորտին, բայց ոլորտի հետ կապված ունի կարևոր դերակատարություն՝ դատական իշխանության անկախության երաշխավորումը, այս ուղությամբ եւս մենք բոլորս համատեղ ուժերով պիտի ձեռնարկենք բավարար քայլեր։ Այս կոնտեքստում կուզենամ մի կարևոր հանգամանքի անդրադառնալ, որը վերաբերում է դատարաններում գործերի քննության ժամկետներին եւ ոչ միայն դատարաններում, ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում տարբեր գործերի քննության ժամկետներին։ Կարծում եմ, որ առաջնահերթ է, որպեսզի կարողանանք մշակել այնպիսի գործիքակազմ, որի պարագայում անձի հնարավորություն կստանան ողջամիջ ժամկետներում ստանալու իրենց իրավունքների պաշտպանություն կամ վերականգնում, որովհետև հատկապես վերջին վիճակագրական հարցումները ցույց են տալիս, որ միգուցե
data իրավական համակարգի, դատարանների, դատախազության նկատմամբ վերաբերմունքը կամ հանրային վստահությունը այնքան էլ ցածր չէ, համենայն դեպս այդ վիճակագրական տվյալների համաձայն, բայց նույնիսկ այդ անձին, երբ հարցնում են հաջորդ անգամ կդիմեք, արդյոք իրավունքի պաշտպանության նշված մեթոդին, սովորաբար տալիս են բացասական պատասխան մի պատճառաբանությամբ, որ այնքան ուշ են ստանում իրավունքի պաշտպանություն, որ շատ դեպքերում այլևս իմաստ է դառնում իրավունքի պաշտպանության նշված գործիքակազմի օգտագործումը։ Շատ կարևոր է բնականաբար երեխաների իրավունքների պաշտպանության բնագավառը, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների երաշխավորումը, մասնավորապես բավարար մատչելիության երաշխավորումը բոլոր ոլորտներում, այս անձանց համար կանանց հավասար ներգրավվածության երաշխավորումը և նրանց համար հավասար հնարավորությունների առկայությունը մեր իրավական, հասարակական համակարգում, ընտանեկան բռնության լիակատար բացառումը, չափազանց լուրջ ոլորտը աշխատանքային իրավունքների պաշտպանությանը վերաբերող ոլորտը բոլոր կոմպոնենտների տեսանկյունից, սակայն վստահ եմ, որ ժամանակի սղության պատճառով չեմ հասցնի շատ մասն խոսել այս բոլոր ոլորտների մասին։ Հետևաբար, այստեղ մի կարևոր պարզապես արձանագրում կանեմ և կամփոփեմ ելույթս։ Ի սկզբանե նշեցի ելույթի սկզբում, հիմա էլ ուզում եմ նույն կերպ ապարտել։ Շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք բոլոր խնդիրներին նայել պարաչքերով, նայել համատեղ ուժերով, խնդիրներին նայելու պրոցեսը չտեսնենք որպես մեղավորներ ու պատասխանատուներ փնտրելու գործընթաց և կարողանանք փոխադարձ հարգանքի ու համագործակցության մթնոլորտում ձևավորել մարդու իրավունքների պաշտպանության այնպիսի բնագավառ կամ համակարգ, որը հնարավորություն կտա 100 հազարավոր կամ միգուցե շատ ավելի մեծ թվով քաղաքացիների ստանալու իրեն իրավունքների պաշտպանությունը, դարձյալ կրկնեմ, սերծ պահելով այս ինստիտուտը և բնագավառը քաղաքական բոլոր հնարավոր շահարկումներից։ Շնորհակալ եմ։